ովքեր են այն անձինք, որոնք մինչև 1991 թվականը համագործակցել են խորհրդային և օտարերկրյա հատուկ ծառայությունների հետ։ Նրանց բացահայտելը այսօր Հայաստանին անհրաժեշտ է օդ ու ջրի պես, կարծում է ժառանգությունը և համապատասխան օրենսդրական նախագիծ ներկայացնում։ Հայաստանում որոշումներ կայացնող օղակներում չպետք է լինեն այլ երկրների շահեր սպասարկող ուրեմն մարդիկ և պաշտոնյաներ։ Կառավարման համակարգում ընդգրկված նախկին և ներկա օտարերկրյա գործակալներին օրինագիծը հնարավորություն կտա հեռանալ զբաղեցրած պաշտոններից առանց իրենց անունները հրապարակելու, իսկ ինքնակամ չհեռանալու դեպքում տվյալ պաշտոնյայի հետ կապված ինֆորմացիան հրապարակվում է և միջգրահատեսական հանձնաժողով դիմում է համապատասխան մարմնին նրա պաշտոնանկությունը սկսելու առումով։ Գործակալների գաղտնազերծման անհրաժեշտության մասին անկախության առաջին տարիներից բարձրաձայնում է Պարուհին Հայրիկյանը։ Այս գաղափարին ընդդիմացողներին նա համարում է դեռևս գործող լրտեսական ցանցի անդամներ կամ նրանց ժառանգներ։ Այս մարդկանց ժամանակին վախեցրել են, ստիպել են, հավաքագրել են, կաշառել են, կոտրել են, սրանք մեր եղբայրներն են, մենք հիմա նրանց ազատագրում ենք և մեր հասարակությունն իրենց հետ ազատագրվում է։ Թե պարոն Հայրիկյանը և թե օրինագծի հեղինակները համոզված են, որ այն փորձակար կլինի բոլորի համար։ Ըստ քաղաքական ուժերի դիրքորոշումների նաև կբացահայտվի նրանց և լրտեսական ցանցերի միջև հնարավոր կապը կամ դրա բացակայությունը։ Մեր հայրենակիցները արդեն իսկ հոգնել են տեսնելով տարբեր երկրների դաբրոններ և դրանցով հպարտացող պաշտոնյաններ։ Հակոբ Կարապետյան, Հովսեփ Հովսեփյան, Սարգիս Համբարձումյան, ԱԵՊՎ։